Բացից եթե ես կարամ իր հանը, մեսի գլեն կերնի։ Անտեղ արդեն ուրիշ չափկեն է, ստեղ ուրիշ։ Չուտեմ այդպես մեր շարքը սխալվի։ Նոր շինարարը, որի ենթակապալառում կերությունը եւ ըստ էության համարվում է Վահրատյան շինի ենթակակազմակերպություն, ինչ մտել են շին հրապարակ թերություններն են վերացնում։ Կիսաթողածը սկսել են շարունակել, բայց սալաքարերի շարվածքը չի համապատասխանում։ Սալիկների դասավորվածությունը խախտվում է եւ չի պահպանվում հավասարաչափությունը։ Այ քիշկան, համարը 1000 քառակուսի դի խախտեք։ Տեղեք լոջը։ Ինչ սիգեն է, հա, այս քանի քառակուսի են սկսում։ Չեմ այդ 1000 քառակուսի մենք խախտենք։ Դե չէ սիմետրիկությունը սա գոր էլի ամեն կողմը։ Դա է, դու առաջ մեծ փոքր կյանի բավշե չի նայվի։ Միայն շարվածքը չէ, որ թերություն է այս հրապարակի շինարարության մեջ։ Սալաքարերը, որոնք շարվել էին աշնանը, գարնան արդեն պոկվել էին։ Բազալտե երագույն քարերը առանց կողմնակի ազդեցությամբ շրվել էին։ Մեկ անգամ փոխվելուց հետո դարձյալ նոր շինարարը նոր սալաքարեր շարելու գործ ունի, փոխելու է նաև եզրաքարերը։ Զուր շարված կամ կոդրված եզրաքարեր տրված եւ ես սալահադագի շարվածքի վերաբերյալ, որ նոր դա տեսնում եք, հետով հետևանքները թերությունները վերացվում են։ Թերություններով ու շիննորմերի խախտումներով շինարարության մրցույթը շահած Բահրատյան շինընկերությունը շարունակեց 1.5 տարի, բայց չհասցրեց 2018 թվականի դեկտեմբերի 1-ին նախատեսված ժամկետում բացել հրապարակը։ 1 տարի շինընկերությունը ժամկետները խախտելու պատճառներ էր նշում նախագծային փոփոխությունները, մեղավոր ճանաչելով պատվիրատուին։ Արարատի մարզում գործող շինընկերության տնօրենը հիմա այլ բան է պնդում, որ ժամկետների խախտումներ թույլ չեն տվել։ Մեր կառավարությունը աշխատանքների մեջ ծերած է։ Ինչի հետ է պայմանավորված այս ցկցկումները, անընդհատ ժամկետների փոփոխությունը, անընդհատ ժամկետների փոփոխություն չի եղել։ Շինարարը խնդիրներ է ունեցել աշխատողների հետ, որ չի կարողացել նորմալ աշխատանք ծավալի տվյալ հատվածում։ Այս պայմանությամբ մենք իրեն հետ հրավիրեցինք պայմանագիրը լուծելու համար։ Ինքը վերջնական խնդրեց նորից ժամանակ տրամադրել, որպեսզի արագ սեմ ժամկետներում հասցնի ավարտի շինարարությունը։ Վարաճյան շինընկերության խնդրանքը պատվիրատուն չի մերժել։ Քաղաքապետարանը շինավարտի ժամկետները խախտած ընկերության հետ պայմանագիրը չի լուծարել, բայց կիրառել է դուժ ու տուկանք։ Փոխարենը աշխատանքը վստահելով նույն ընկերության ենթակապալառու հանդիսացող շին կազմակերպությանը։ Դա մեր խնդիրը չէ, դա շինարարի խնդիրն է։ Շինարարը պետք է ամբողջությամբ վերականգնի կառույցի նորմալ փանձնի համայնքին։ Իր բոլոր յուրաքանչյուր թերությունները ինքը պետք է վերացնի, ինքը բանվորին կվճարի, թե ում կվճարի, դա մեզ չի հետաքրքրում։ Այս կազմակերպությունը իրականացնում շինարարությունը։ Ո՞վ ասում, որ այլ կազմակերպությունը իրականացնում շինարարությունը։ Մենք ենք նկարահանել։ Այսինքն Այսինքն անհատ ձեռներեցե կազմակերպություն, որը ենթակապալառուի կարգավիճակով հիմա ինքն է այնտեղ շինարարությունը իրականացնում։ Իրենց բաղովա գլխավոր կապալառում։ Շինարարի հետ պայմանագրային սկզբունքով էլ շինարարի հետ պայմանագիր ենք կնքել, որ մենք իրականացնենք բետոնե սալերի տեղադրումը։ Ենթակապալառու կազմակերպությունը ունի պայմանագիր Վահրատյան շինի հետ, որի մասին ընկերության տնօրենը չխոսեց, իսկ ենթակապալառուի շինարարներն էլ համաձայնել են միայն հրապարակի սալապատումն ավարտել, թե ովքեր ու երբ են կառուցելու ջրավազանը պատվիրատուն դեռ պատասխան չունի, բայց 1.5 տարի ցկվող շինարարությունը վերջապես ավարտելու մուշի բնակիչներին գեղեցիկ հրապարակ նվիրելու հույսեր ունի։ Պայմանագիրը չլուծեցինք պայմանով, որ ՍԵՄ ժամկետներում ինքը բոլոր թերություններով ու ամբողջ մնացած աշխատանքները պետք է կատարի։ ՍԵՄ ժամկետը մոտավորապես մի ամսվա ամիս-ամսուկեսվա ընթացքում։ Աշխատանքների երկարաձգման շինարարության հաճախակի դատարների այլ պատճառներ են եղել, որի մասին 1.5 տարի չեն ասել շինարարները։ Արդեն նախկին 4 բանվորներից մեկը, որը եկել է շին հրապարակ, օգոստոս-սեպտեմբեր ամիսների աշխատավարձներ ուզում։ 20 սպասեք կեղնի։ Եսօր եկուց երկու օր հետո մի ուշ շաբաթ այդ են պատասխանը։ Իսկ ինչքան ունեք ստանալու մոտավորապես աշխատավարձ։ Ամիս ու կեսվա փող, սեպտեմբերը կես ամիս ենք աշխատել, օգոստոսը լրիվ։ Ամբողջ տարին աշխատել են 4 շինարարով, որոնք հիմնականում աշխատավարձերի ուշացումների պատճառով հրաժարվել են աշխատել, թողել գնացել են, իսկ իրենք էլ հիմա մնացել են անգործ։ Նորմալ կազմակերպությունն էլ հետիպես խանձներ։ Նորմալ կոմարտային։ Արեստավորին փող չեն տա, ով կու կարգի շատ։ Ես դոր համար էս կամ մնացել։
Նոր շինարարը ենթակապալառու ընկերությունը այս պահին աշխատուժի պակաս չունի։ Աշխատում են 20 շինարարով, մի քանի օրից կավելացնեն նրանց թիվը։ 2300 քառակուսի մետր տարածքի սալապատման ու այլ աշխատանքների համար բանվորական ուժի կարիքը զգացվում է։ Ալեքսան Սարգսյան, Արտյոմ Խաչատրյան, Հորիզոն։